Ես ասում եմ բոլորի համար է ակնհայտ, որ մենք քաղաքական կայունության չենք հասել ու չենք հասնի։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը ինչ որ դրվակ ազնիվ էր, երբ նա առաջին անգամ կառավարության ծրագիր էր ներկայացնում, հատուկ ուշադրություն դարձրեք, ասում էր, այս ընտրական օրենսգրքով արդար ընտրություններ իրականացնել հնարավոր չէ։ Իմ խոսքերը չեն, դրանք կառավարության ծրագրից կարող եք վերցնել։ Բայց եւ 18 թվականի ընտրությունները եւ այս ընտրությունները անցկացվեցին այն ընտրական օրենսգրքով, որի մասին ինքը ասում էր, արդար ընտրություններ իրականացնել հնարավոր չի։ Մենք որ ավելի մեծ փորձ ունենք կամ ավելի գիտական է մեր մոտեցում, ասում ենք այս սահմանադրությամբ, սահմանադրություն, որը իր ներսում այնպիսի հակասություններ է պարունակում, որ դրանք պայթոցիկ են։ Դրա համար ես Վենետիկի հանձնաժողովը, որ երբեմն ասում են, ասում եմ դրանց ուղարկեք աղբանոց, որովհետև իրենք ասել են, դե դուք էլ կարող եք այսպեսի սահմանադրություն։ Այդպես չի, այսպեսի սահմանադրությամբ որևէ ազգ ապրել չի կարող, չի կարող սահմանադրությունը կոչել խորհրդարանը համամասնական, համամասնական ընտրակարգով ընտրված, բայց միաժամանակ ասել, բայց պարլամենտում պիտի լինի մեծամասնություն։ Եթե համամասնական է, համամասնական է, եթե մեծամասնական է, ուրեմն գնայիք մեծամասնական ընտրակարգով, ինչ որ մի ուրիշ բանով։ Այնպես որ եթե ամփոփ պատասխանելու լինեմ, ասածս այն է, որ կայունությունը ճիշտ է շատ կարևոր գործոն է, բայց կայունությունը չի ամենակարևորը, որովհետև ամենակայուն լինում են բռնապետությունները իրենց 20-30 տարվա իշխանությամբ, ու դա երբեք մարդկային իդեալ, մարդկային երազանք չի եղել։ Հետևաբար այսօր ճիշտ է, Հայաստանում կայունությունը բացառվում է, բացառվում է եւ արտաքին քաղաքականության սխալ զարգացումների հետևանքով, որքան էլ որ Եվրոպան ներողամիտ լինի Հայաստանի նկատմամբ ու բարյացակամ եվրոպական պետությունները, որքան էլ Ռուսաստանը ձևականորեն բարեկամ խաղաբայց անի իր սև գործերը իր շահերից ելնելով, այնն կասկածելի, Ռուսաստանի շահերից չի բխում աշխարհի հետ հակադրվելը, որևէ պետության շահերից չի բխում։ Հետևաբար ես դժվարանում եմ հասկանալ, թե Ռուսաստանի շահը որն է աշխարհի հետ կռիվ-կռիվ խաղալը, շատ լավ իմանալով, որ նրանց մասնագետները գրում են, որ եթե Աստված ոչ անի պատերազմ ծագի, ամենաշատ 6 ամիս են դիմանալ, 6 շաբաթ են դիմանալ, 6 շաբաթ։ Բայց դա ինձ այնքան չի ուզում, ինձ այս պահին Հայաստանի նկատմամբ իրենց վերաբերմունքը կայունություն ապահովող չէ, նրանք անգամ գերիների հարցը չկարողացան լուծել։ Բայց Ռուսաստանը մի կողմ թողնենք, հայ մարդը ձայն տվեց այն քաղաքական գործչին, որը չի կարողացել գերիների հարց լուծել խաղաղ պայմաններում։ Խաղաղ պայմաններում գերիները դրանք պատանդ են։ Դու լինես ՄԱԿ-ի անդամ, ունենաս Ամերիկա, Ֆրանսիա համանախագահներ, ունենաս ԵԱՀԿ, ու այդ հարցը չլուծես, հետո էլ գաս նորից առաջադրվես, դա քո խնդիրն է, բայց որ քեզ ձայն են տվել, եթե 1000 հոգի էլ ձայն տար այդպիսի անկարող մարդուն, տեսեք, ես համանախագահության մասին խոսեցի, հիմնավորեցի անկարողությունը, սա էլ անառարկելի փաստ է։ Ինքը ստորագրեց Եռակողմ հայտարարություն, որ գերիները անմիջապես պիտի վերադարձվեն, դրանից հետո ինքը հրամայել է մարդկանց գնալ Հադրուտ, ինքն է ուղարկել այդ մարդկանց, եւ ինքնասպանություն չգործեց, երբ որ չկարողացավ այդ մարդկանց ազատել, չէ որ դու ես ուղարկել նրանց, քո հրամանով են գնացել, զանգեր գոնե Ալիևեն, ասելուց ինձ խայտառակ ես անում, չէ որ քո աղբերն է Ալիևը, ինձ խայտառակ ես անում դրանց վաստող։ Այնպես որ կայունության մասին խոսելը ամենևին տեղին չէ։ Ես օրինակ չգիտեմ որևէ քաղաքական ուժ, լուրջ քաղաքական ուժ, որ կարող է իրավիճակով գոհանալ, բոլոր քաղաքական ուժերը իրավիճակը համարում են օրհասական կամ օրհասականին մոտ, իսկ եթե իրավիճակը այդպեսին են համարում, նշանակում է վիճակը շատ հեռու է կայուն լինելուց։ Ես տարբեր գործոններ կան, կարծում եմ այս լուսավոր օրը մենք չարժի, որ դրանց անդրադառնանք, վախերի գործոնը, ինչպես ասենք, հները կգան, հները շատ վատնեին, մենք լավն ենք, նրանք չագուջով, մենք մանգաղով եւ այլ, այդ բառերը չեմ ուզում ասել։ Այս լուսավոր օրվա արդիվ ես ուզում եմ շնորհավորել մեր ժողովրդին, ասել, որ ոչ ոք այնքան անհատական, ծանր բառը չեմ ուզում օգտագործել, անհատական անհաջողություններ չի կրել կյանքում, որքան ես, անհամեմատ չթվա, բայց այս ամենով հանդերձ ասում եմ, որ հուսահատվել պետք չի, մենք ունենք սահմանադրության օր, իսկ սահմանադրություն օր ունեցող ազգը պետք է մի քիչ աշխատանք տանի, որպեսզի ունենա իսկապես սահմանադրություն ունենա, իսկ սահմանադրություն դա նշանակում է իշխանությունների առաջ սահման դնող հիմնական օրենք հանուն քաղաքացիների իրավունքների, ես դրանից
հասկանում եմ ավելի քան կարող եմ ամենայն պատասխանատվությամբ ասել աշխարհում որևէ մեկը եւ ուզում եմ որ այդ իմ հասկացածը առաջինը պատկանի մեր ժողովրդին ու որպեսի մեր կապարանոց չթվա այ իմ հետևում տեսնում եք այն պատվոտախտակի վրա գրված է եւ ամերիկայի փոխնախագահն է հանձնում այդ պահինից մարդ ու վճռականությունը հիմք դրեց 300 միլիոն մարդու ազատագրմանը այսինքն ես մեր կապարանոց չեմ խոսում ես դեռ 30 տարի առաջ եմ դարձել սովետական միության ժողովրդավարական ուժերի համակարգիչ կենտրոնի նախագահ եւ Հայաստան վերադառնալուց առաջ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Բուշը ինձ առաջարկեց դառնալ Ամերիկայի դեսպանը մարդու իրավունքների հանձնաժողովում, ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնաժողովում։ Մինչ այդ այնտեղ աշխատում էր Արմանդո Վալադարեսը, իմ ընկերը Կուբայից։ Ես մտածում եմ, որ ես Հայաստան ունեմ, Հայաստան ճակատում եմ հիմնական գործը ու վերադարձա։ Բայց այդ բոլորը ինչի նշեցի այս փաստերը, որ իմ փորձառությունը ես ուզում եմ օգտակար դարձնել։ Թող ես օրնել եւ ես զուգադիպությունները, որ ես ծնվել եմ Սահմանադրության օրը, Ամերիկայի անկախության օրը, ես համընկումներն էլ թող ինձ ուժ տան մեր հայրենակիցներին էլ կողմնորոշվելու հնարավորություն, որ արագացնենք մեր երեխաների համար լավ հայրենիք ստեղծելու գործը։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ բոլորիս։